Alo, Arek. Halil. Բարև, ո՞նց ես։ Ինձ արթնացնում ես, ո՞նց պետք կլինեմ։ Ես վախենալու երազ եմ տեսել, կգաս մեր տուն։ Լավ, սպասի։ Լավ։ Բայց ինչ դիլի։ Բախտդ բերել է հարևաններ ենք, հիմա ինչ ա եղել։ Վախենալու երազ եմ տեսել, ուրեմն ես անտարում եմ, մենակ, ու բարձր է շատ, ու ես գոլում եմ դիլի ճան, ոտքը սողում անգնում եմ, իս դու գիտես, որ ես բարձրությունից վախենում եմ, ընդեղ բարձր ես։ Իս գիտես ինչն է հետաքրքիր, որ դիլի ճանի պատմությունը հենց այդպես է, որ դիլի անունով մի մարդ մտնում է անտառ ու կորում է, ու բոլորը սկսում են իրան ման գալ անտառով, մեկ գոռալով դիլի ճան, ուր ես։ Ինչ թվում է քո երազ ինչ որ բան նշանակում է, գիտես։ Ինչ պիտի նշանակի։ Դե օրինակ, որ այս շաբաթ կիրակի կարանք գնանք դիլի ճան։ Հա, կարանք։ Գնանք։ Ու երազից դեռ էլ մի վախեցի, որովհետև այդ ուղակի նշաններ, որ գնանք դիլի ճան։ Դե վաղ կհանդիպել կխոսենք, լավ։ Լավ գնա, բայց մենակ թե լույսը չանջատես։ Լավ, դու էլ չզանգես, քնում։ Սախովան շխատում եմ, մաս Դիլիջանը գտնվում է Տավուշի մարզում։ Հեռավորությունը Երևանից 99 կիլոմետր է։ Այնքան էլ հեռու չէ, եթե հաշվի առնենք, որ արդեն կաթունել է։ Ահա եւ քաղաքը։ Արեք, ես ճանապարհին նայեցի ու տեսա, որ Դիլիջանը անժամանակ մտել է Երիզավետ Պոլի նահանգի մեջ։ Իսկ նահանգը ո՞ն է։ Դե նահանգը ոնց որ մարզ է։ Ոնց որ հիմա Դիլիջանը մտնում է Տավուշի մարզի մեջ, այդպես էլ այն ժամանակ Դիլիջանը մտնում էր Երիզավետ Պոլի նահանգի մեջ։ Կներեք, դուք ես տեղից եք։ Այո։ Ես Արեգն եմ, սա Լիլիթն է։ Հաջելի, մենք եկել ենք այստեղ նայելու այստեղ գեղեցիկ եւ տեսարժան վայրերը ու հետաքրքիր է, թե ինչ են քնես սրանք։ Դուք հիմա գտնվում եք Դիլիջանի ամենահին թաղամասում։ Հին հայկական Դիլիջանը 1900-ական թվականներին հայտնի էր որպես մշակույթի առևտրի եւ ազգային խոհանոցի կենտրոն։ 1983 թվականին այս թաղամասը հիմնանորոգվել է Հովհաննես Շարամբեյանի նախաձեռնությամբ։ Լավ, իսկ այս հինտների ձևով աչայս։ Հա, հիմա մենք կարող ենք տեսնել թաղամասը այնպիսին, ինչպիսին ա եղել է 15-րդ դարում։ 2006-ից 2008 թվականները այս թաղամասը հիմնանորոգվել է Ջեմս Թուֆենգյանի կողմից։ Իսկ եթե ինչ կարող ենք տեսնենք այստեղ։ Մի քիչ վերևում մեր ամֆիթատրոնն է, եթե ուզում եք, ես կարող եմ ձեզ ուղեկցել։ Գնացինք։ Ամֆիթատրոնի պատմությունը սկսվում է շատ վաղ ժամանակներից, կարծեմ 1900 թվականներին, այստեղ ռոտոնդո կար, անտառում է գտնվում այն։ Այստեղ էին գալիս հանգստանալու տարբեր վաստակավոր մանաստեղծներ եւ նկարիչներ։ Այն կառուցվել է 1900-ական թվականներին, այն գմբեթավոր շինություն էր, բայց հիմա հողերի սողանքի պատճառով գտնվում է կիսականդված վիճակում։ Ոգեշնչված այս ռոտոնդայի կառուցվածքից Դիլիջանի ճարտարապետ Նվերդանելյանը 2009 թվականին որոշեց կառուցել այս գեղեցիկ ամֆիթատրոնը։ Լավ, ես մի հատ հարցնեմ, իսկ ռոտոնդոն ի՞նչ է։ Ռոտոնդոն գմբեթավոր շինություն է, որը կանգնեց, այն պետք է ծառայի որպես, ինչքան հիշում եմ, ամառային, ինչքանով կարդացել եմ, տեղյակ եմ, որպես ամառային պատմամշակութային
հանգստյան մի վայր։ Այստեղ նաև տեղի ունեցել Ֆիդեի Grand Prix կանանց շրջափուլի երկրորդ մրցաշարը։ Հայաստանի Հանրապետության շախմատի ֆեդերացիայի փոխնախագահ Սմբատ Լպուտյանի նախաձեռնությամբ այստեղ էր աշխարհահռչակ շախմատիստ Գատա Կամսկին և նա միաժամանակյա խաղ ունեցավ 45 տեղի շախմատիստների հետ։ Այստեղ էին նաև աշխարհի 12 շախմատիստուհիները։ Իսկ այստեղ գլադիատորական կռիվներ լինում են, քանի որ ես այս ամենը նմանացնում եմ Կոլիզեին։ Հա, այս ամֆիթատրոնը ստեղծված է հռոմեական ոճով և զարդարված է մարմարյա քանդակներով, դուք կարող եք նայել։ Մոր գնանք լինիտ։ Ես ձեզ խորդ գտամ գնակ ժողովրդական արվեստի թանգարան։ Գնացինք։ Դիլիջանի կենտրոնական մասում պահպանվում են 20-րդ դարի սկզբին կառուցած ու ազգագրական արժեք ներկայացնող տներ, որոնք կազմում են մի փոքրիկ հին թաղամաս։ Տասնիններորդ դարի վերջին և 20-րդ դարի սկզբին ավելի մեծացավ Դիլիջանի առողջարանային համբավը։ Այս ժամանակաշրջանում կառուցվող տներն իրենց մեջ պարունակում էին Անդրկովկասի հայ մեծահարուստների ամառանոցների և Դիլիջանի տնաշինական ավանդությունների հարդարման էլեմենտներ։ Տարածվեց այսպես կոչված ժողովրդական տների կառուցման դիլիջանյան ոճը։ Ոնց որ հետաք շիրտեղ մեզ ուղեցեց Էլյան, մտնենք? Մտնենք։ Սատոնաց է թանգարան։ Նախկինում եղել է ամառանոց, Իշխանուհի Մարիամ Թումանյանի ամառանոցն եղել, Թիֆլիսայի Իշխանուհի եղել, տան վերջին բնակիչը դառնալով վաստակավոր գեղանկարիչ Հովհաննես Շահբեյանը տուրը վերածել ժողովրդական արվեստի թանգարանի և այս թանգարանը բացվել է 1979 թվականին։ Իսկ ինչ է պատկերված այս գորգի վրա։ Իհարկե սա գորգ չէ, այս ցուցադրությունը կոչվում է Գոբելեն, որի հեղինակն է Երևանի ժողովրդական վարպետ Վահան Չարչողլյանը։ Աշխատանքի անվանումն է Նոկտյուն խաղաղություն թեմայով, 1949 թվականի ստեղծագործություն է։ Սա ինչ աղջիկները։ Աղջիկները մեր Հայաստանի տարբեր շրջանների ազգային տարազները կրող տիկնիկներն են, որոնց վրա մեր Երևանի ժողովրդական վարպետները գեղեցիկ ձեր տեսքով ուրեմն ասեղնագործել են մեր ավանդական հայկական և ազգային ուրեմն տարազները։ Այստեղ ուրեմն սիրելիներս կան և ուրեմն հարսանյաց համազգեստ, տեսնում եք ասեղնագործ քողերով, կոպիներով, կոպիները գիտեք ինչ է նշանակում։ Կոպին ուրեմն մեր հայկական ավանդական ուրեմն տարազների շատ ուրեմն զարդարանչի մի մասն է, կասում են, որոնք մեր հայ կանայք տոնական օրերին կրել են այդ գեղեցիկ կոպիները։ Այնտեղ տեսնում աստիճաններ դեպի երկրորդ հարկ, այնտեղ նույնպես ցուցասրահներ են։ Այո, երկրորդ հարկում 9 ցուցասրահներ են և խառը ժանր է, փայտարվեց, խեցի, ձեռագործ աշխատանքներ ժանեք, մի խոսքով պետք է երկրորդ հարկում տեսնենք և ամեն ինչը շատ տեսանելի և ձեզ համար հասկանալի կլինի։ Դե գնացինք։ Գնացինք։ Այս հրաշալի ստեղծագործությունը դիլիջանցի ինքնուս ստեղծագործող Գարնիկ Ալիխանյանի աշխատանքն է։ Ժողովրդական խոսքով անվանել է վարպետը փայտե գորգ։ Եվ ամենափոքրիկ մասնիկը խնդրում եմ մոտիկից տեսեք, հավաքված առանձին կտոր փայտի կտորներից 140,000 կտոր փայտե կտորներ են։ Իսկ այն ձեր ետևինը Վահանը ցես կուտեղ։ Վահան է ոչում, հեղինակն է Երևանի ժողովրդական վարպետ Արագած Կալաչյանը և դրվագված է պահանձից։ Դրվագել բառը
կարող եմ ձեզ ժողովրդական խոսքով ասել, ծեծել ջարդերն է, Վահանը օգտագործել են մարտական շրջաններում 1972 թվականի ստեղծագործությունը։ Իսկ այն օգտագործվածը թե պարզապես որպես ծուցի դեկորատիվ բնույթ է կրում եւ արժանի ցուցադրություն։ Իսկ այս Խաչատուրաբովյանի նկարը ով է նկարել։ Այս հրաշալի ստեղծագործությունը Փարանձե Մավետիսյանի աշխատանքն է, որը կարծես հերրիս թե գեղանկարչական աշխատանք լինի, բայց ասեղնագործություն է կոչվում եւ ոչ թե նկարած ինչ որ աշխատանք։ Այդ աշխատանքը շարունակենք, տեսնենք մեր տաղավարներում ինչ կա։ Այո, շարունակենք։ Այս աթորը եւ ինչպես տեսնում եք գրված է վրան իր վայելումը նստողի, այս աթորը թանգարանի հիմնադրման օրվանից տեղ է գտել պատշգամբում։ Իր վայելումը նստողի աթորը եւ տեսնում եք միջնամասում գեղեցիկ ուրեմն փորագրություն է, դաղդղան է կոչվում, դաղդղանը հիմնականում կախել են կենթանիների վզից չարաճկա պահպանելու համար եւ փոքրիկ հատվածը Դիլիջանում կանայք օգտագործում են որպես զարդարանք սա եւ Դիլիջանում օգտագործում են բուկլետների վրա շենքի ճակատային հատվածներում եւ ընդհանրապես դաղդղանները շատ ավանդական են եւ շատ մոտ է դիլիջանցիների կենցաղին։ Շատ լավ, շնորհակալություն, ես նկատեցի, որ պատշգամբը վերջին տաղավարներ։ Այո։ Ձեզ ուզում ենք շնորհակալություն հայտնենք, որ ընդունեցիք մեզ ջերմ եւ այսպես ամեն ինչ շատ երթ եւ խելացի եւ բացատրեցիք մեզ։ Շնորհակալ եմ հյուրընկալվելու համար եւ ուզում եմ ձեզ անպայման ծանոթացնել, որ այս պատշգամբում հաճախ հյուրընկալվել է մեծ Հովհաննես Թումանյանը, Չարենցը, Նանսեն Ազնիվ, Հրաչյան Սիրանուշը եւ այս շեն օջախը ոչ այսօր իր հյուրերի ընդունում է ջերմորեն։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ, շատ հաճելի էր։ Դիլիջանի ցաղարտին հեռավորությունը ընդամենը 18 կիլոմետր է, այսինքն մոտ 15 րոպեից արդեն կարող ես տեսնել այդ հրաշքը։ Ինչպես միշտ ցաղարտինում շատ զբոսաշրջիկներ կային, եւ ինչպես միշտ ցաղարտինը չքնաղ էր, երեխաները ուղակի հիացած էին։ Համալիրը կազմավորվել է տարբեր ժամանակներում կառուցված շենքերից։ Նրա կազմում են 3 եկեղեցի։ Ամենահինը Սուրբ Գրիգոր եկեղեցին է, մոտ 20-րդ դար։ Սուրբ Գրիգորին հյուսիսից կից կառուցված է մատուրը։ Իսկ արևելյան մասում շատ մոտ կանգնած է նրբագեղ մարամասներով կապտավուն բազալտից 1244 թվականին կառուցված Սուրբ Ստեփանոս գմբեթավոր եկեղեցին։ Կներեք, մենք հիմա ո՞ր տեղ ենք ասել։ Լիլիթիկ, դու ինձ ես հարցնում։ Թայսոնից։ Մենք պետքա նուդի մուդից հարցնենք։ Նուդի մուդի։ Ավարտինի իվանական համալիրը կառուցվել է 10-ից 13-րդ դարին։ Իվանական համալիրի կազմում են 3 եկեղեցի։ Սուրբ Գրիգոր եկեղեցին, Սուրբ Աստվածածին եկեղեցին եւ Սեղանան։ Վանքի մասին տեղեկություններ է տալիս Կիրակոս Գանձակեցի։ Այն ծաղկում է ապրել,
12-րդ դարի վերջին 13-րդ դարի սկզբին, Խաչատուր տարանացու առաջնորդության ժամանակ, որպես ուսումնագիտական կենտրոն հիշատակվում է 13-րդ դարի առաջատար մշակութային կենտրոնների շարքում։ Արեգիս, դու գիտես ինչի է կոչվում հաղարդին։ Ինչի դու գիտես։ Դե ես գիտեմ, որ կապված է ընկույզի ծառի հետ, այդ ընկույզի ծառը կոչել են աղածին և դրա համար սա կոչվել է հաղարդին։ Սխալ գիտես։ Քեզ է տենց թվում։ Չէ, ես տենց չի թվում, սխալ գիտես։ Ոչ, քեզ է տենց թվում։ Սխալ գիտես։ Ես սխալ չգիտեմ, ես կարդացել եմ։ Դեր հայրը անդեղ, արի գնանք հարցնենք։ Գնացինք։ Գնացինք։ Աստված օգնական հայրսուրբ։ Աստված պահապան ձեզ, հետ ջան։ Հայրսուրբ, մենք նոր վիճում ենք այն հարցի շուրջ, թե ինչպես է ծագել հաղարծինի անվանումը։ Կպատմեք մեզ այդ պատմությունը։ Ըստ ժողովրդական ավանդազրույցի, երբ վանական համալիրում արդեն կանգուն էր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին և Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցիները, այդ ժամանակ այստեղ ապրում էին հոգևորականներ և ըստ իրենց տեսել են, որ բազմաթիվ արծիվներ մշտական գալիս են հաղարծին վանքի այս երկու գմբեթների վրա միմյանց հետ խաղում են։ Եվ այդ պատճառով հաղարծին անվանումը այդտեղից առաջ է եկել, որովհետև մեր պապիկները խաղին անվանում էին հաղ։ Եվ այդ պատճառով այդ խաղը, հաղը, ասվածը հենց կոչվել է բառացի հաղ արծին, այսինքն արծիվների խաղի վայր։ Շատ շնորհակալություն են հետաքրքիր պատմություններ, տեսա որ ես ճիշտ էի, շնորհակալություն ստեցին։ Աստված ձեզ։ Ինչ են այսպես ցածր պատրաստված։ Չգիտեմ, բայց մեկ այս կանոն հանգիստ անցնեմ։ Իրականում այսպես ցածր են, որպեսի մարդիկ երբ որ ներս կան դուրս անեն, խոնարհվեն մտնելուց առաջ։ Հետաքրքիր է, չէ՞։ Շատ։ Շարունակենք ուսումնասիրել։ Շարունակենք։ Գնացինք։ Շատ գեղեցիկ էր հաղարծինը։ Հիմա համոզվեցիր։ Իսկ դուք տես թե ով եղել հաղարծինի վերանորոգման հովանավորը։ Ուշադրություն։ Սուլթան բեն Մոհամադ Ալ-Քասիմի։ Պատկերացնում ես, թե ինչքան նա հավանել Հայաստանը, որ որոշել է հովանավորել հայկական եկեղեցու վերանորոգումը։ Այն էլ շեյխը։ Ինձ թվում է ժամանակն է լքել, որ արդեն արևը նստում է։ Գնացինք։ Գնացինք։ Շեյխ, գալիս ենք։ Հա, Լիլ, ինչ հավանեցիր։ Ամեն ինչը։ Ամենաշատը։ Ամենաշատը թանգարան է։ Արեգ, ես արդեն այնքան եմ փոխել, արի գնանք դուր։ Մեր դուր չեմ խոստանում, բայց կարող ենք ստամ մոտակա տներից տենք, որտեղ ուղղությամբ մտնենք հարսենք հանգստանալ։ Ինչ կարծիքի ես։ Օրինակ ստեղ։ Օրինակ ստեղ։ Գնացինք։ Գնացինք։ Ես Արեգն եմ։ Ես էլ Լիլիթը, շատ հաճելի է։ Ինեսը, Էլինը։ Մենք այսօր ամբողջ օրը պտտվել ենք և շատ հոգնել ենք։
Որոշեցինք ինչ-որ տեղ գալ, հանգստանալ, խոսալ այսօր երեխաների հետ, հետաքրքրեն թե ինչպես են նրանք ասպասին ժամանակ, ընդունեք մեզ որպես հյուր։ Հայ, հարկի համեցեք։ Շնորհակալից եմ, մնացինք։ Ես մեր սենյակն է, միտես մեկ կարեք ստեղ հանգստանք։ Ինչ եք անում ընդհանրապես ազատ ժամանակ դուք։ Ազատ ժամանակ նվագում եմ, նկարում եմ։ Իսկ դու։ Ես երգում եմ, նկարում եմ ու եղբորս հետ խաղում եմ։ Իսկ հոբիներ ունեք։ Նկարում եմ, բացի կողմ սպապում, եթե կցանկանաք կարեմ մի քանի ցույց տամ։ Ճիշտ դու։ Իսկ դու։ Ես հոբիներ այդքան շատ չունեմ, բայց շատ զբաղմունքներ ունեմ, ուղղակի Իրականում ինքը ինձ այնց է սորել նվագել, եթե ուզում եք կարամ ձեզ ցույց տամ։ Շատ լավ։ Բայց իրան նման չես նվագում, չէ՞։ Չէ։ Մենք քո աղբյուրը քեզ լավ են նվագում։ Մենք շատ մեծ հաճույքով կմնանք ձեր տանը, սակայն մենք ունենք մի խնդիր։ Մենք դեռ պետք է գնանք շրջենք Դիլիջանով, բայց հիմա կհանգստանանք, մի քիչ կշփվենք, հետո կգնանք։ Մենք արդեն գնում ենք Երևան, բայց հանդիպեցինք մի բանի, որից չեն կարող հրաժարվել։ Բոկոյն ջան, ոչ, մամաս պատմել է սրա մասին։ Բայց ես ոչ մի անգամ չեմ ծածել, նաև անպայման պետք է նկարենք։ Շատ գնացինք։ Արի, ագեսիս։ Իմ տուն Դիլիջան։